Դժվարները։ Ինչ է, քեզ թվում է միայն ես պիտի իմ մեղքերի համար դատապարտվեմ։ Ոչ, այլ դու էլ պիտի դատապարտվես ինձ հետ, որովհետև եթե եկեղեցին հոգ տաներ ինձ համար, ես այս վիճակին չէի հասնի։ Ձխախոտի ձուխը երեսիս փչելով ասաց. Երևի ցնցված ես իմ այս վիճակը տեսնելով։ Ես նայեցի նրա շեկ, երկար, հարդարված մազերին, փոս ընկած աչքերին, թեղին ադամներին ու նյարդայնորեն թողացող ձեռքերին և մեծ կարեկցանք զգացի նրա հանդեպ։ Չէ որ նա էլ Տեր Հիսուս Քրիստոսի արյամբ քնվածներից մեկն է։ Մինչև իմ պատասխան գտնելը նա շարունակեց թարնորեն. Ինչպես գիտես, առաջ ես այսպիսին չէի։ Ես հոգով ուժեղ էի, մեղմ բնավորությամբ, կանոնավոր հաճախում էի եկեղեցի։ Հետո աստիճանաբար ձուլացա և դադարեցի հաճախել։ Բայց եկեղեցուց ոչ ոք չեկավ ինձ այցելելու կամ չփորձեց վերադարձնել։ Բացակայությունները շարունակվեցին և դարձա ավելի ալարգոտ, կամքս գնալով ավելի թուլացավ և քայլ առ քայլ սկսեցի իջնել իմ բարձունքից։ Եվ նորից ոչ ոք չեկավ ինձ այցի։ Այդ պահին սատանան այցելեց ինձ։ Երբ նա եկավ, իմ սիրտը դատարկ գտավ, մաքրեց ու կարգի գցեց և կամքս թուլացրեց։ Նա Աստվածաշունչ չգտավ իմ կողքին, ոչ աղոթագիրք, ոչ էլ հոգևոր հայրերի գրվածքներ։ Այսպիսով նրա համար հեշտ որս եղա ու սկսեցի քայլել խավարի մեջ, խավարի, որը մարդիկ ավելի սիրեցին, քան լույսը։ Հովհաննես 3:19։ Այստեղ նա գլուխը դարուբերեց և հանդարտորեն ասաց. Հիմա ես օրական 4 տուփ ծխախոտ եմ գնում։ Զարմանքից ու ցավից ջչացի։ Իսկ նա շարունակեց. շաբաթը 3 անգամ կինոթատրոն եմ գնում, ընթերցում, անվայել պատմություններ, ինքս ինձ զվարճացնում կոպիտ երգերով, իսկ իմ ընկերները դժոխքի թևերի նմաններն են։ Սկզբում ես դիմադրում էի, սակայն պարտվեցի, քանի որ թուլակամ էի, իսկ այժմ չեմ էլ հագարակվում։ Հետո նա ծիծաղեց և հեգնանքով ասաց. Նույնիսկ կասեի, որ հիմա մեղքն է ինձ հագարակվում, բայց չի հաջողում, քանի որ ինքն է թույլ։ Նրա խոսելու ամբողջ ընթացքում ես շատ տխուր էի, իսկ նա դաժանորեն ինձ նայելով կտրուկ ասաց. Ինչ է, քեզ թվում է միայն ես պիտի իմ մեղքերի համար դատապարտվեմ։ Ոչ, այլ դու էլ պիտի դատապարտվես ինձ հետ, որովհետև եթե եկեղեցին հոգ տաներ ինձ համար, ես այս վիճակին չէի հասնի։ Անիմաստ է, թանկագին եղբայր, պատմել քեզ այս երիտասարդի պատմության շարունակությունը, քանի որ այն նման է ուրիշ շատ պատմությունների։ Բայց ուզում եմ ասել, որ այդ գիշեր դուն վերադառնալով ես գեղեցկող ցավով էի լցված և իր
եւ իմ հանդեպ։ Ես ինքս ինձ հարց էի տալիս, թե քանիսն են նրա պես գլորվել իմ արհամարանքի այցի չգնալու ու հոգ չդանելու պատճառով։ Սկսեցի անուն առ անուն հիշել նրանց, ում երկար ժամանակ չէի այցելել եւ մեծ վախ ու սարսափ ապրեցի։ Ես ինձ շատ մեղավոր զգացի նրանց առաջ եւ ինձ հարց տվեցի, թե արդյոք իմ ծառայությամբ իսկապես Աստծուն եմ ծառայում։ Այդ երիտասարդի խոսքերը շարունակում էին հնչել ականջներումս։ Դու էլ պիտի դատապարտվես ինձ հետ։ Հիշեցի նաև Սուրբ Հակոբոս առաքյալի խոսքը. «Եղբայրներ իմ, շատերդ ուսուցանողներ լինելու չձգտեք, իմացեք, որ մեծ դատաստան ենք ընդունելու, քանի որ բոլորս էլ շատ ենք մեղանչում»։ Հակոբու 3:1-2։ Քանի որ այս բանը շարունակ մտահոգում էր ինձ, թիմեցի հոգևորականներին ներում գտնելու համար եւ մերժում ստանալով, երեսնիվայր ընկա Աստծու առաջ եւ թարնակին ողբացի, հասկանալով, թե որքան դժվար եմ ես։ Դժվար եմ, որովհետև համաձայնվել եմ սպասավոր լինել ու Երեմիա մարգարեի նման չեմ ասել. «Դեր, ով դու Դեր, ահա ես նույնիսկ խոսել չգիտեմ, քանզի մանուկ եմ»։ Երեմիա 1:6։ Դժվար եմ, որովհետև գիրակնորյա դպրոցում իմ դասավանդածը լոկ դասախոսություն էր, որն ավարտելով հանգիստ հեռանում էի։ Թանկագին ընթերցողներ, աղոթեք ինձ համար ու գիրակնորյա դպրոցի բոլոր ուսուցիչների համար, քանի որ նրանք էլ ինձպես դժվար են ու խեղճ։ Եթե այսպես ենք խոսում ուսուցիչների պատասխանատվության մասին, ապա առավել ևս եղբայրներ, ինչ ասենք քահանաների վերաբերյալ։ Նրանք շատ ավելի դժվար չեն արդյոք, քան ես։ Ինչ կարող է անել քահանան 5 կամ 10 հազարանոց համայնքի համար։ Ինչ պատասխան կարող է տալ, երբ Աստված կանչի նրան ասելով. «Դուր քո տնտեսության հաշիվը»։ Ղուկաս 16:2։ Հայրերի նախկին եկեղեցում քահանային սպասավորում էր սարգսակների մի խումբ, ովքեր աշխատում էին իր հետ, ծառայության մեջ օգնում էին իրեն եւ իր հետ սնվում էին եկեղեցու նվիրաբերություններից։ Բայց այսօր քահանան մենակ է աշխատում։ Նա կարիք ունի, որ դուք ձեր աղոթքներում Աստծուց իր համար օգնություն խնդրեք իր բարդականությունները կատարելու համար։ Իսկ քեզ, Տեր Հայր, ինչը դրդեց քահանա դառնալ։ Արդյոք ցկտում էիր ավակության, առավելության, թե պատասխանատվություն ստանցնելու։ Ինչ է, չգիտես, Տեր Հայր, որ պատասխանատու ես քո ամբողջ հոտի համար, ահելների ու ջահելների, կանանց ու տղամարդկանց, երիտասարդների ու երիտասարդուհիների համար։ Միայն եկեղեցի հաճախողների համար չէ, որ պատասխանատու ես, այլ նաև նրանց համար, ովքեր գտնվում են զվարճությունների ու այլասերության վայրերում, փողոցում գտնվող յուրաքանչյուր անխոհեմ երիտասարդի համար, բանտոգում նստած յուրաքանչյուր հարբածի ու յուրաքանչյուր ընտանիքի ներսում ծագած վեճի համար։ Այո, Տեր Հայր, եթե չգիտեիր, որ դժվար ես, հիմա ստիպված ես այդ ընդունել։ Մտիր քո սենյակ
ու թարնորեն ողբա։ Ամենը հանցնիր Աստծու ցերկն ու ասա իրեն, որ դու դգար ես, իսկ փերդ ծանր։ Պայքարիր եւ արթուն գաց, գուցե հանգարձակի քալով ցես քնի մեջ չգտնի։ Մարգոս 13:36։ Եթե սա վերաբերում է քահանաներին, ապա ինչ կարելի է ասել եպիսկոպոսների մասին, որոնցից յուրաքանչյուրից Աստված հաշիվ պիտի պահանջի մոտավորապես 200,000 կամ ավելի հոգու համար, քահանա, թե աշխարհական։ Նրանք արդյոք շատ դժվար չեն։ Կարող եք անգեղձորեն աղոթել Աստծուն, որ օգնի նրանց իրենց պարտականությունները կատարել։ Իսկ քեզ համար, սրբազան հայր, ինչը ցանկալի դարձրեց այս դիրքը, հեղինակությունը, թե պարտականությունը։ Դիրք ու հեղինակություն հոգևոր խորհրդի անդամ լինել, իր պարքից մի փոքր ունենալ ես երազել, թե հոգիներ փրկել ես ցանկացել։ Թույլ դուր հիմա հարցնել քո պարտականությունների մասին։ Ինչպիսին է քո թեմի ներկայիս վիճակը համեմատած այն օրվա հետ, երբ նոր էիր ստանձնել դրա առաջնորդությունը։ Կան բարենորոգություններ, թե դեռ ամեն ինչ նույնն է։ Պիտի առանձնանաս քո խցում և դառնակին ողբաս, սրբազան հայր։ Հիշիր, թե ինչպես էին վանական սրբերը փախչում այն դիրքից, քանի որ սարսափելի է դրա պատասխանատվությունը։ Երբ նրանցից մեկը բռնի ուժով եպիսկոպոս օծվեց, Աստծուն ողբացային աղաղելով ասաց. «Ով Տեր, գիտես, որ աշխարհը թողնելով վանք գնացի իմ սեփական փրկության համար, բայց հիմա վերադարձա աշխարհ, թեկուզ փրկությունը դեռ չեմ ստացել, և դեռ ինձանից պահանջվում է փրկել մյուսներին ևս։ Ով Տեր, ես անզոր եմ, քո զորությամբ գործիր, և Աստված գործեց»։ Իսկ պատրիարքները, որոնցից յուրաքանչյուրից Աստված պիտի պատասխան պահանջի մոտ 10 միլիոն հոգու համար, Եգիպտոսում և շատ ավելի Եթովպիայում, Սուդանում և 5 արևմտյան քաղաքներում, որոնք հիշատակվում են Սուրբ Պատարագի ընթացքում։ Ինչ կարելի է ասել նրանց ու նրանց լուրջ պարտականությունների մասին։ Նրանք էլ արդյոք դժվար չեն։ Եղբայրներ, դուք պարտավոր եք աղոթել ձեր հայրապետի համար, որ նա ի վիճակի լինի կատարելու իր պարտականությունները և պատասխան տալու Աստծուն, երբ իրենից պահանջվի իր հոգին, նաև եպիսկոպոսների, քահանաների, սարգսակների, վանականների ու աշխարհականների հոգիները։ Աղոթեք, որ պահի եկեղեցական օրենքներն ու տարածի ուղղափառ հավատն ամբողջ աշխարհում։ Դուք ևս, ովքեր մի օր գուցե հայրապետ դառնալու թեկնածու լինեք, պիտի մերժեք ու խուսափեք դրանից ձեր կյանքը փրկելու համար։ Իսկ եթե Աստծու կողմից կանչվեք, հիշեք դրա պատասխանատվությունը և քնալով ձեր խուցը դառնորեն ողբացեք Աստծու առաջ։ Եվ դուք, իմ ընթերցող եղբայրներ, Աստծո սպասավորներին մի նայեք զուտ իբրև գողմնակի դիտորդի, քովելով նրանց, երբ բարիք են գործում ու դատապարտելով, երբ սխալվում են։
Դուք բարձրապես բարդավոր եք աղոթել նրանց համար, որբեսի նրանց միջոցով Աստծու գործը հաջողի։ Իսկ դու, Աստծու ծառա, մտածիր քո բարդականության մասին եւ ոչ թե թիրքից։ Իսկ երբ զգաս, որ այդ փերը ծանր է քեզ համար, հոգսդ դիր Տիրոջ վրա ու նա քեզ կգերակրի։ Սաղմոս 54:23 Փագիր թուրդ, արդասվիր ու սիրտդ բաց Հիսուսին։ Լցուր գիշերն աղոթքով, ցրիր խավարը մթին, մակարմամբ ու զղջումով։ Երջանկայիշատակ Շնուդա 3-րդ պատրիարք, հոգու ազատագրում, շարունակելի։